Ոչ միայն հիմքեր ունենք, այլ ունենք անհերքելի ապացույցներ, որ Ադրբեջանում գերեվարվել և պահվել են ոչ միայն հաստատված այս 45 տղաները, այլ հավելյալ ևս շուրջ 100 տղաներ, որոնց գերեվարումը հաստատված է տեսանյութերով, լուսանկարներով և ակնատեսների վկայություններով։ Մենք կասկած չունենք, որ նրանք գերեվարվել են, զենքը վայր են դրել և գտնվել են ֆիզիկական հսկողության ներքո ադրբեջանցի զինծառայողների, քանի որ փետրվարին նրանք հայտարարել էին, որ այլևս գերիներ չկան Ադրբեջանում և նոր հաստատումներ չեղան, թերևս չեն ցանկանում այս քաղաքական գիծը փոխել և Ալիևի հայտարարությունը կասկածի տակ դնել, բայց որոշակի բեկումների պարագայում մի գուցե կլինեն նոր հաստատումներ, բայց արդեն տևական ժամանակ է անցել և որևէ բեկում տեղի չի ունենում։ Եվ երկրորդը, որի այս վերսիայի արժանահավատությունը գնալով մեծանում է, որ նախ միտումնավոր սպանվել են, գնդակահարվել են կամ արտակարգ զարգացումներ են տեղի ունեցել, որտեղ նույն այդ դաժան ծեցի կամ խոշտանգումների արդյունքում կարող են անկանխատեսելի զարգացումներ լինեն, օրգանիզմը անհատական է և մենք չգիտենք, թե ինչպիսի այո զարգացում կունենա յուրաքանչյուրի պարագայում, եղել են արտակարգ զարգացումներ և այս անձինք սպանված են, ուստի Ադրբեջանի չհաստատումը պայմանավորված է նրանց ֆիզիկական ոչնչացման և Ադրբեջանը չի ցանկանում բնականաբար պատասխանատվություն կրել կյանքի իրավունքի համար։